Սիրելի բարեկամներ, ցանկանում ենք տեղի կացնել, որ Արևմտյան թեմի առաջնորդանիստ Սրբոց Ղևոնդյան Սմայր տաճարում սկսել եւ շարունակում ենք գրափարի դասընթացները թեմակալ առաջնորդ Հովնան arczepiskopos Տերտերյանի հովանավորությամբ։ Աշխարհը հասանելի է դարձել ամենուր եւ հայրենիքում թե արդ երկրում մեր մշակույթի, լեզվի եւ այլ արժեքների շուրջ միավորվելու համար բավարար ցանկություն է պետք միայն եւ այդ ուղությամբ քայլելու ձգտում կարծում ենք։ Դասերի ընթացքում ուսանում ենք գրափարի նրբությունները Սուրբ գրքի, պատարագի, մեր մատենագրության կարևոր երկերի միջոցով։ Սա լավ հնարավորություն է մտնելու հոգևոր հարստության մեջ, հատկապես մեր դասական լեզվի բացած ճանապարով։ Դասերին ունենում ենք ներկայացումներ, ընթերցումներ, երբեմն զրույցներ ենք վարում փոքր հատվածներից, մոզաիկի նման քայլ առ քայլ հավաքում եւ հասկանալի ենք դարձնում տեքստը, ինչպես օրինակ ամենայն ավուր, որ նշանակում է ամեն օր ի դնելն դնելիս, իմի տարեք, մտորեք կամ հիշեք, հավուրը թայդմիկ այդ օրը, վասն ազգին մերո բառաձևերից ստացվում է ամենայն ավուր ի դնելն ըզգլուխն ձերի բարձ եւ իքնանալն, իմի տարեք թեզ ինչ արարյալ ձեր հավուրը թայդմիկ վասն ազգին ձերո։ Կարծում ենք հեշտ է կռահել, որ Զորավար Անդրանիկի հայտնի խոսքն է դա. Ամեն օր գլուխը բարձին դնելուց եւ քնելուց առաջ մտորեք, թե ինչ է կարել այդ օրը ազգի համար։ Հաճախ ունենում ենք գիտակ եւ ծանոթ հյուրեր, թե լսարանում, թե տեսաուղերձների ձևով։ Որքան ուրախացա, երբ իմացա, որ հեռավոր Կալիֆոռնիայում հայ մարդիկ իմի են եկել ուսումնասիրելու, սովորելու գրաբարը։ Ողջունում եմ ձեր գեղեցիկ, ձեր փայլուն նախաձեռնությունը, հավատում եմ, որ դա կդառնա պատմական գրաբարը մեր մեծագույն գործիքն է եղել ինքնապաշտպանության, հայկրության պահպանության, դրա համար հայրակելական Սուրբ Եկեղեցին դարեր շարունակ իր Աստծո հետ շփվել է գրաբարով։ Ուրախ եմ այսպիսի նախաձեռնությունը իրականացում Արևմտյան թեմում եւ հույս ունեմ, որ առիթ կլինի նաեւ կհանդիպենք, կամ դուք կգաք մատենադարան, կամ ես հյուր կգամ ձեզ մոտ։ Ձեզ հաջողություն եմ մաղթում եւ լավ օր։ Լավագույն լեզու, որ մենք կարող ենք Աստծո հետ զենություն տալ գրաբարն է։ Այնքան գեղեցիկ, այնքան ճկուն, որ ուղղակի գեղեցկության կարողանում է աղոթքին տեսք տալ, աղոթքին երանգ տալ, իմաց տալ եւ այդ աղոթքի ամբողջ խորհուրդը եւ նպատակը կարողանում ես տեսնել ու զգալ։ Սրբոց Ղևոնդյան Սմայր տաճարի հոգեւոր հովիվ Տեր Խաշակ Քահանա Շաբազյանի բնութագրածը գրափարով աղոթքին կերպարանք տալու մասին լավագույնս տեսանելի է, երբ ունկնդրում ենք բնագիրը, ինչպես օրինակ 13-րդ դարի հեղինակ Հովհաննես Գառնեցու աղոթագրքից հատվածներ, որ ժամանակին համարվել է հրաշագործ աղոթք։ Հայր երկնավոր, մի թող ուրզիս իկամս անձին իմո գնալ, զիմի տիրես ցեն ինձ ամենայն մեղքին, խնդրեմ Տեր, հայցեմ եւ բախեմ, բաց ինձ Տեր ըստ դուրն ողորմության քո, մի ընդվար եւ իզուր լիցի այնքան աշխատությունդ վասն իմ, արախրախությունի բարձունս երկրավորածդ, հարո զանկյալս իմ մեղս, լուսավորյալս խավարյալս, դարձո ըզմոլորյալս։ Իդեպ սա այն Հովհաննես Գառնեցին է, որ իր ժամանակ հեղինակությամբ այլազգիներին մկրտում եւ դարձի էր բերում հայ հավատքի, այսինքն այն գործիչներից է, որոնց օրինակը ամոքիչ է նաեւ այսօր մեզ համար։ Մեր հոգևոր մշակույթի եւ լեզվի շուրջը համախմբվելու համար դասընթացները շարունակական կլինեն։ Հետագայում նաեւ առցանց դրույթով առաջարկում ենք փնտրել այդ հնարավորությունը, հետևել Արևմտյան թեմի առաջնորդարանի կայքեջերին, մեր միտքն ու հոգին սրբազան լեզվի արժեքներով լցնելու այս եւ այլ դասընթացների մասին տեղեկացված լինելու համար։ Այսօր թողարկումն ավարտում ենք Հովհաննես Գառնեցու Մեղրածուր աղոթագրքի մեկ ուրիշ հատվածի ընթերցումով, իսկ մենք կհանդիպենք թե դասընթացին, թե եթերում։ Ռահ լուսո եւ ճշմարիտ ճանապարհ կենաց, հավիտենից կենթանի Աստված, դու ես դուրն լուսո եւ բխումն ողորմության, դու ես թողիչ մեղած եւ քավիչ հանցանած, սրբյազի սրբարազորությամբդ եւ ազատյա հանդիվ հանցանացս, մաքրյազի սի խղճե մտածս եւ արցակյա անվախճան տանջանած,
Զերծոզ իս հանրելի տանջանացն եւ մույծս մոլորյալս ի խորանը սիրելած քոց։ Զի եւ ես ընդնոսին փառավորեցից ըսքես ընթոր եւ ընծրփող օգվույն։ Ամեն։